Ես իմ հաղորդումներում շատ հաճախ եմ անդրադառնում պետական ինստիտուտների անարդյունավետության, դե հա, ես էլ գովազդ եմ, պետական ինստիտուտների անարդյունավետության, որ հիմա կա մեր երկրում, սկսած բանակից, արդարադատություն, շարունակած վերջացրած տնտեսությամբ, արտաքին ճակատով, ամենուր տեսնում ենք անարդյունավետ կառավարում։ Դա խոստովանում է նաև Նիկոլ Փաշինյանը, որ հա, փաստորեն 7 տարի էքսպերիմենտներ են անում, 7 տարի փորձում են երկրի վրա, ժողովրդի վրա, բայց արդյունքում մնացել են նույն դասարանի վրա։ Թե ինչ եղավ այդ նախորդ էքսպերիմենտները, մենք տեսանք, հիմա մեր երկրի վրա, մեր մաշկի վրա զգում ենք։ Հիմա, բայց շարունակում են նույն ձևով։ Հիմա ասացեք, խնդրեմ, մեր երկիրը մենք սենց ինչքան կձգենք ու ոչ գրական արտահայտվեցի, բայց հնարավոր է մինչև հեռացումը արդեն տեսնենք, որ իրոք տակը բան չի մնացել արդեն։ Սևակ, նայ։ Այս իշխանությունը երկիրը սարքել է տրենաժոր, ու 7 տարի է տրենաժորի վրա ինչ որ բաներ անում, փորձեր անում, վերջը տրենաժորն է ջարդվում։ Հիմա էս է վիճակը։ Իրենք ընդունում են, որ մնում են 7 տարի մեկ դասարանում, այդ տգիտության, եթե չեն ցավում, նույնիսկ ասած, չէ, մենք տգետ ենք, հա, տգետ ենք եւ այլն։ Հիմա այդ մարդիկ ընդունում են, որ տգետ են, ընդունում են, որ ձախողման են։ Հիմա իմ բանը, առաջարկը հետեւյալն է։ Այդ տգիտության կարելի է բան, էս էմոջի սարքել, էմոջի։ Բանի կերպարով, Նիկոլ Փաշինյանի կերպարով։ Երբ ուզում ես տգիտություն բառը չօգտագործես, այդ էմոջին դնես, օրինակ iPhone-ներում, բանում, այդ էմոջին փայլուն կաշխատի, հատկապես երիտասարդների շրջանում։ Հիմա մի իշխանություն, որ ասում է, ես տգետ եմ, ես 7 տարի մի դասարանում եմ մնացել։ Առաջ չգիտեմ մենք հիմա ոնց է, առաջ 2-3 տարի որ մնում էին դասարանում, սպեց դպրոց էին տալ։ Հատուկ։ Հատուկ ուրիշ դպրոց, ուրիշ կարգի դպրոց էր։ Սրանք մնում են իշխանության եւ ժողովուրդը դա մինչ այսօր հանդուրժում է։ Օքեյ ենք սրա հետ։ Ու սա գիտեք նաև ինքը ինչի համար է դա ասում։ Ես մոտավորապես էս վերադառնամ այն թեմային, որ ասել է։ Վերջը ինքը ինչ էր ասում, ինքը ասում էր՝ դուք, մենք փայլուն երկիր ունենք, փայլուն ժողովուրդ ունենք, կիրթ եւ այլ եւ այլ։ Այդ կրկնեմ այդ հատվածը։ Հետո 7 տարի անց ասում է, չէ, ունենք անգրագետ ժողովուրդ, ձեր աղքատությունը ձեր գլխում է, ունենք փնթի, վախկոտ եւ այլ եւ այլ։ Ինքը ինչ որ ձևի պիտի չէ արդարացնի ձախողումները։ Հիմա այն շենքի պատմությունը ես ասացի, որ այդ բանի վրա է գցում, չէ, այդ առաջի կառուցողի ճարտարապետի վրա։ Հիմա ինքը այդ մեղքը գցում է ժողովրդի վրա։ Ասում է, ես չէ։ Ասում է, ինձ ուղղակի վատ ժողովուրդ է փայ ընկել։ Մեղավորը ես չեմ։ Ինձ փայ ընկել այսօր վատ ժողովուրդ։ Ոնց որ այդ ժողովուրդը դեֆեկտ ունի, բրակ ժողովուրդ է։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Իրականում գործարանային դեֆեկտ ունեցող ղեկավարն է։ Փաստը սա է։ Ես այս երկիրը ղեկավարել եմ 98-2008 թվականների։ Փայլուն ժողովուրդ, աշխատող, աշխատասեր, եւ դա եղել է մեր մրցակցային առավելությունը։ Ոչ մեր աշխարհագրությունն է, ոչ բնական պաշարներն է։ Մեր մրցակցային առավելությունը եղել է մեր վերաբերմունքը մեր ժողովրդի նկատմամբ որպես ինձ լավ մասնագիտական բիզնեսի հմտություններ, ճարպիկություն, սա որպես որակ էր։ Եվ հենց այդ ժամանակ օտարերկրյա ներդրումների ծավալը, նայեք, մոտավորապես 360-70 ընկերություններ, օտարերկրյա բաժնեմասով, 2007 թվին արդեն եղել է մոտ 4000։ Ինչի համար էին գալիս։ Կրկնեմ, մեր մրցակցային առավելությունը եղել է մեր ժողովրդի որակները։ Հա, գնում են արդեն։ Հիմա այս մարդիկ ասում են մեր ժողովրդի որակը։ Ուղղակի ես շշմում եմ։ Ասում եմ, փնթի են, էս են, էն են, զիբիլը էս են գցում, էն են գցում, էն են գցում։ Դու գնա մի հատ Փարիզը երեկոյան ժամը 10-ին դուրս եք փողոցներով քայլել։ Երևանը Փարիզի համեմատ կամ ամեն մի գյուղը Փարիզի համեմատ ավելի մաքուր, քան Փարիզ։ Ինչ ես այս ժողովրդի գլխին կապ։ Ինչ եք ուզում այս ժողովրդից։ Ասում եմ, էս է։ Հիմա պարզում է, կրկնեմ, մենք դեֆեկտով ժողովուրդ ենք։ Դա ես ուզում ես։ Ու կնոջ հետ լծվել են բանին, ինչ որ ընտանեկան ինչ որ բան կրթում են մեր ժողովուրդը։ Okay, կրթեք։